America has come back from crisis faster. Ամերիկան ճգնաժամից դուրս եկավ ավելի արագ, քան ցանկացած այլ զարգացած պետություն, և խոշորագույն գլոբալ տատանումների պայմաններում մենք մնացինք աշխարհի ամենաապահով և խելացի ներդրումը։ Investment. I've always believed what our first Republican president Ես միշտ կիսել եմ մեր առաջին հանրապետական նախագահ Աբրահամ Լինքոլնի հավատը, որ երկրի ղեկավարությունը պետք է միասնաբար իրագործի այն, ինչ հնարավոր չէ իրագործել միայնակ, ենթակառուցվածքային ծրագրեր իրականացնի, կրթի աշխարհի լավագույն աշխատուժը, ներդրումներ կատարի առաջատար հետազոտությունների մեջ, որպեսզի ձեռնարկատերերը կարողանան այդ հետազոտություններն օգտագործել նոր ապրանքներ և ծառայություններ ստեղծելու համար, շուկայում հիմնարար կանոններ սահմանի, որոնք կխթանեն նորարարությունն ու արդար մրցակցությունը, դրանով իսկ ապահովելով շուկայական տնտեսության բարգավաճումը և ապահովագրելով բոլորիս կյանքը վայրիվերումներից։ a market-based economy thrive. Welcoming rather than disparaging the Մեզ անհրաժեշտ է նաև ողջունել մեզ մոտ ձգտող գաղթականներին, այլ ոչ թե նսեմացնել նրանց, քանի որ նրանք միշտ եղել են տնտեսության շարունակական կենսունակության և եռանդի աղբյուրը։ The reason that I'm so confident about our future is Պատճառը, որն ինձ այդքան համոզմունք է հաղորդում մեր ապագայի նկատմամբ, մեր կառավարությունը կամ մեր համախառն ներքին արտադրանքի չափը չէ, ոչ էլ մեր ռազմական ներուժը։ Պատճառն այն է, որ այս երկրի բոլոր բնակիչները, անկախ իրենց եկամուտից, տեսքից, հավատքից կամ ծագումից, հավատում են, որ եթե մարդիկ այս երկրում քրտնաջան աշխատում են, կարող են հասնել հաջողության։ They should be able to get ahead.